Հայաստանում զարմանալիորեն նա նկատմնաց հրաշալի միլիոր, որ հայուհի Մանիտա Վարդանը հաղթել է Միս Բուլղարիա 2022 մրցույթում։ Այս մասին Facebook-յան գրառում մի արել բլոգեր Ալեքսանդր Լապշինը։ Նա իր հաղթանակը տոնել է Վարնայից ոչ հեռու գտնվող Կիրիլիցատայի դվոր մշակութային և պատմական կենտրոնում։ Նա կներկայացնի նաև Բուլղարիան գեղեցկության համաշխարհային մրցույթում։ Գեղեցկուհին սրտանց աջակցում է արցախցիներին և իր ողջույններն է հղում բոլորին, գրել է Ալեքսանդր Լապշինը։